եւ կքննարկեր մեզ հետ այն, ինչ կատարվում է մեր թատրոնում։ Մենք գիտեք ինչ, գրել ենք եւ գրել ենք եւ ստորագրել ենք, բոլոր դերասանները ստորագրել ենք, գրել ենք, այնպես զանգել ենք, ամեն ինչ արել ենք, մեկը չի բարեհաճում գա, միթե դուք դառաք էդ, չգիտեմ, ցարի բոկ, հա, այդպես են ասում, այդպիսին դառաք, որ ինչպես կարելի է դուք 35 հոգի վերկացեք եկեք։ Ինչի համար 35 հոգի աշխատակից ունենք թատրոնում։ 100 աշխատակից ունենք։ Ամեն մարդ անհատականություն, ամեն մարդ իր կարծիքն ունի։ Կանչեք, մեզանից իմացեք, ինչի համար եք հանել այդ մարդուն, ինչի համար, լավ աշխատելու համար, լավ աշխատելու համար, լավ աշխատանք կատարելու համար եք հանել։ Ձեզ այդպիսիները պետք չեն, երևում է, որ պետք չեն։ Ձեր այս արարքից երևում է, որ այդպիսիները ձեզ պետք չեն։ Ձեզ պետք են մարդիկ, որ գան, դուք ինչ ասեք, այն անեք։ Հիմա մենք չգիտենք այս նոր տնօրենը ով ա լինելու, գիտենք ով ա լինելու, եւ չգիտենք, թե ինչ հեռանկար պետք կունենա մեր թատրոնը։ Չգիտենք, թե ինչ հեռանկար պետք կունենա մեր թատրոնը։ Եվ երբ որ գրել էին, այնպիսի բաներ էին գրել, որ ինչեր են անելու մեր թատրոնի համար, այդ ինչեր են անելու մեր թատրոնի համար։ Երևի բանի պարսկական շահի պալատը այդպիսին չլինի, ինչպես լինելու է ըստ իրենց մեր թատրոնը։ Չի կարելի խաբել, գոնե մի խաբեք, էլի, դուք մեզ երեխայի տեղ եք դրել, ձեզանից մեծ ենք տարիքով, երեխայի տեղ եք դրել, ձեզանից մեծ ենք տարիքով, մեզ երեխայի տեղ եք դրել, կարծում եք ձեր ասեն ամեն ասացին հավատում ենք, չէ, գիտենք, որ դրա մեջ բլեֆ ա, գիտենք, որ դա սուտ ա, դա ուղղակի հիմա, քանի որ այսպես բան հանդիսատեսը, ժողովուրդը թատրոնի լարված է, պետք է ինչ-որ մի կերպ իբր թե հանգստացնել։ Մենք չենք, մենք էմոցիոնալ մարդիկ ենք, մենք չենք կարող հանգստանալ այդպիսի դատարկ բան, հանգստանալ այդպիսի դատարկ բաներից, ինչ որ գրել էին այս Facebook-ի մեջ, թե ինչեր են անում։ Մենք այդպիսի բաներով չենք կարող։ Մենք ուզում ենք, որ գաք, նստեք, մեզ հետ խոսեք, ուրիշ բան չենք ուզում ձեզանից։ Մի հոգի, մի երկու հոգի գան, նստեն, մեզ հետ խոսեն։ Մենք էլ ասենք, մենք էլ ասենք, մեզ էլ ասեն։ Գուցե մեր տնօրենը չգիտեմ ինչ էր արել, մենք մեր տնօրենը մեր աչքի առաջ ա եղել, տեսել ենք ինչ արել։ Դուք չեք տեսել մեր դեկորացիան, մեր զգեստները, թե ինչ շքեղ, այդ մարդը ոչինչ չի խնայել թատրոնի համար։ Եվ ահա արդյունքը էդ ա, որ պետք է դրանից ազատվել, որովհետև ըստ երևույթին իրենց պահանջները այս մարդը, մեր տնօրենը հակադրվել է։ Այս ա, իմ կարծիքով սա է ամբողջ պատճառը։ Այո, մենք բանը, պիտի երեկ անեինք այս ակցիան, բայց երեկ չարեցինք, որովհետև բայց երեկ չարեցինք։